Պարոն Մեխակյան, եթե չհաղթեք Նիկոլ Փաշինյանին, ի՞նչ պատասխան եք տալու։ Նոր մեկը գրել է կոմենտ, ասում է՝ ո՞նց է պրծնելու Նիկոլի ձեռքից։ Շատ լավ, ես կոմենտներին չեմ պատասխանում։ Կարծիք է, էլի, որպես կոմենտ չէ։ Մենք կայացած քաղաքական ուժ ենք եւ մեր անելիքները եւ ընտրությունում հաղթելու եւ ընտրություններում պարտվելու հետ կապված դուք տեսել եք, նաեւ կարծում եմ, որ մենք այս առիթը պետք է բաց չթողնենք, որպեսզի ավելի բովանդակալից հարցերի Քրեական գործ կհետևի հաջորդ, օրինակ, հաղթած ընդդիմադիր թեկնածուին։ Ես եմ որոշում քրեական գործ։ Դե դուք կոլեկտիվ եք որոշում։ Իշխանությունը որոշում է, որ պետք է նստի այդ ընդդիմադիր թեկնածուն, գնում նստում է։ Չէ, սխալ մարդու եք հարց տալիս։ Որ քաղաքացիներն ուշադիր լինեն, որ Գյումրի իրադարձությունները չկրկնվեն, տեսան Գյումրիում ինչ եղավ։ Շատ լավ, եթե ուզում եք, ես գնամ, դուք ձերոնցով խոսացեք, մեկնաբանեք, Մենք մերոնցով հավաքված ենք, հարցնում ենք։ Վերջը շտաբը տեղակայված է։